Շնորհակալություն, արգելի փոխնախագահ, արգելի գործընկերներ։ Պարոն Անյան, ասում եք, երեկել է ամբյոնից ճղացուկումներ, տղայական ինչ-որ բաներ, եւ այլն, եւ այլն։ Լավ, հիմա մանդրադառնամ, ուրեմն ինչա տեղի ունեցել։ Լրագրողը ինչ-որ լայվ է արել, մեջ կարծիքը ասել, ասելա։ Դրա համար այս շարժումը, որ նաև ձեր խմբակցումն է մասնակցում, դիմելա դատախազություն։ Դիմումա գրել, գնացելա դատախազություն։ Այսինքն դիմելա օրենքին։ Հետո ձեր դաշինքի պատգամավորի թիկնապահը եկել լրագրողին խփելա։ Այս մի հատ դատախազություն դիմումա գրել, մի հատ հետո եկել խփելա։ Մի հատ էլ խփելուց հետո էլի դեր։ Անյա, տեղից մի պատասխան, 20 րոպե ելույթ եք ունենում։ Խփելուց հետո էլ։ Ոչ, ձեր չէր խանգարում։ Խփելուց հետո էլ։ Մի հատ էլ քաղաքացիական հայցա ներկայացրել։ Հիմա անհամեստ հարցել, այդ որ տրամաբանության մեջ եք դուք ապրում, աշխատում, արարում, ստեղծագործում։ Մի հատ դատախազություն եք դիմում, մի հատ գնում հետո տղայավարի տենց փորձում խփելով հարց լուծել։ Մի հատ էլ հետո էլ վրից էլ քաղաքացիական հայց ներկայացնում։ Կամ մեզանից ինչ եք սպասում այդքանից, հետո պետք է գանք ճակատներդ պաչենք։ Այդ չենք պաչելու։ Ինչ եք ակնկալում, որ պիտի ողջունենք ծափերով դիմավորենք, ասենք կեցեք դուք ու ձեր թիկնապահները, հզոր եք, ուրախ ենք, շատ կեցեք, իսկական հայրենասիրական քայլ։ Ինչ եք առաջարկում, որ կանենք։ Երեք պատգամավոր ելույթ ունեցավ, մեկը կես բար չասեց դրա մասին։ Կես բար մեկը չասեց։ Մեկը չասեց, վատ բան է եղել, ցանկացած, գոնե ձևական, էլի այն մանտրայի պես, որ ասում են ձևականորեն, դե ցանկացած բռնություն դատապարտել է։ Նույնիսկ այդ չասեցի, կարկելի գործընկերներ։ Ինչ եք սպասում, որ պիտի անենք դրանից հետո։ Կամ տղայական, կամ մեր պատգամավորները իբր ոչինչ են եղել։ Է 1000 ներեգություն, պարոն Օհանյան։ 1000 ներեգություն, որ ձեր խմբակցության մի քանիսի պես 1000 ներեգություն, էլի որ ոսկե տակաշորներով չենք ծնվել։ 1000 ներեգություն, տենց է ստացվել հիմա, տենց է ստացվել։ Բայց ինչ վերաբերվում է նրան, որ իշխանությունը հավեր չի, ինձ թվում է դուք ուղղակի մեզ լավ չեք ճանաչում մի մասի սառնվազն, ես ձեզ պիտի հիասթափեցնեմ այն հայտարարությունները, որ մենք այստեղից ենք անում, իմացած լինեք, որ դրանից շատ ավելի կոշտ ու շատ ավելի հետաքրքիր հայտարարություններ արել ենք, երբ որ եղել ենք ընդդիմադիր ու ինչ-որ առանց պետական պաշտոն զբաղեցնելու կամ ինչ-որ նման մի բանի։ Շատ ավելի հետաքրքիր ու կոշտ հայտարարություններ արել ենք, պարոն Օհանյան, վստահ եղած լինեք։ Ի տարբերություն ձեր խմբակցության որոշ ներկայացուցիչների, մեր խոսքը, մեր ազատամտությունը, մեր արտահայտվելու ունակությունը պաշտոնի կամ պաշտոնի եղած հայրիկի բերումով չի, որ կա։ Մենք մեր սկզբունքները, մենք մեր մոտեցումները պաշտոնի եղած ժամանակ չի, որ արտահայտում ենք ու կամ արտահայտել ենք։ Բայց ինչևէ, ներողություն, պարոն Ալեքսյան, Արմենուի Գյուրեղյանին հայտարարում եմ նախազգուշացում, Տիկին Գյուրեղյան, դուք համարյա ամեն նիստից հերիքչի տեղից ռեպլիկ եք անում, մի հատ էլ վիրավորական ռեպլիկներ եք անում։ Խնդրում եմ դադարեցրեք դակ, շնորհակալություն, պարոն Ալեքսյան, շարունակեք։ Տիկին Գյուրեղյան, ինձ ոչ ոք չի կարող թույլ տալ կամ թույլ չտալ, որ ես ինչ-որ մի բան խոսեմ, հենց ձեր նշած պատճառով էլ, հասկանում եք, ձեր կուսակցության ու կամ քաղաքական թևի հիմնական բանը գիտեք ինչու՞ է կայանում։ Այդ բանը կրինջ է, այսպես ժամանակակից լեզվով ասած, որ ինչ ես 7-րդ գումարումը չէ, 8-րդ գումարումից սկսած, ինչ ես եմ պատգամավոր, ինչ դուք եք պատգամավոր, երկու հիմնական ուղղությամբ եք փորձել ինձ թիրախավորել։ Մեկը, սուտ տարածելով, թե ես երբևէ եղել եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ, ինչը բացարձակ սուտ է, ու երկրորդը, թիրախավորելով իմ կազմվածքը, որն էլ որոշակիորեն փոխվել է։ Փաստացի, Տիկին Գյուրեղյան, եկեք խոստովանենք հետևյալը, որ այս պահի դրությամբ ընդդիմության բոլոր արգումենտները, ընդդիմության բոլոր որպես այդպիսին թիրախավորումները իմ նկատմամբ սնանք են, ինչպես եւ ձեր ողջ քաղաքական գիծը, Տիկին Գյուրեղյան։ Այսպիսով շարունակեմ, պարոն Օհանյան, երբ որ ասում եք, որ մեր պատճառով է խզվել Հայաստան-Արցախ կապը,
Այստեղ մի մեծ, շատ մեծ հանցանք եք կատարում ճշմարտության դեմ։ Որտեվ Հայաստան-Արցախ կապը խզվել է, երբ որ ռուսական խաղաղապահների թողտվությամբ փակվել է Լաչինի միջանցք։ Այդ ժամանակ է խզվել Հայաստան-Արցախ կապը։ Այդ մենք չենք, որ գնացել ենք այնտեղ ճանապարհ ենք փակել, մենք չենք, որ թույլատրել ենք, որ այդ ճանապարհը փակվի։ Այդ ճանապարհ փակողներն էլ են հայտնի, այդ ճանապարհ փակողներին թույլտվություն տվողներն էլ են հայտնի։ Մենք ամեն կերպ, ամեն հնարավոր քայլ փորձել ենք կատարել, որպեսզի այդ կապը վերականգնվի ու այդ ճանապարհը բացվի։ Չի ստացվել, չի ստացվել։ Բայց ինչևէ, ինչ վերաբերվում է մյուս մասին, որ ասում եք Արցախի իշխանությունների հետ դուք կամ ձեր խմբակցությունից մեկը կապ չունի, ո՞նց չունի։ Պարոն Օհանյան, Արցախի ազգային ժողովի նախագահ դաշնակցության անդամ է, ձեր խմբակցության մեծ մասը դաշնակցությունն է։ Դե ո՞նց կապ չունեք բա։ Բա ԿՊ-ից է այդ մարդը։ Այդ նշանակում է դուք կապ չունեք։ Լեռնային Ղարաբաղ, մենք Լեռնային Ղարաբաղին ասում ենք գնացեք Սոֆիա բանակցեք, դուք էստեղից հայտարարություններ եք անում, ասում եք ոչ մի քայլ հետ անկախության սկզբունքից, ոչ մի քայլ հետ անկախության սկզբունքից, մենք էստեղից ասում ենք պետք է գնալ, բանակցել միջազգային հարթակներում, նորմալ հնարավոր հարթակները ստեղծում ենք, ամեն ինչ անում ենք, որ դա ստեղծվեր, Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովը հայտարարություններ անում, ասում են, դավաճան իշխանությունները Հայաստանը էսին չեն ուզում մեզանից, դուք վաբշե ուրանում եք ամեն ինչ, մոռանում եք, էս եք անում, էս եք անում, էն եք անում։ Վերջում գնացին և լախ, Սոֆիա և լախ, էս է տարբերությունը, Սոֆիա ու և լախ, մենք առաջարկում ենք Սոֆիա, դուք տարակ և լախ, էս է իրականությունը, ոչ մի ուրիշ բան, էտ է, ձեր քաղաքական գիծ տարավ հասցրեց և լախ, էն մարդիկ, ովքեր առավոտի ծիրիկում մեզ քննադատում էին, հայհոյում էին, վիրավորում էին, թուրք էին անվանում, դավաճան էին անվանում, Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովում ընտրեցին նախագահ, իդեպ ընտրության ժամանակ էլ կարծեմ էլի նույն տիպի տեքստեր արտասանելով մեր հասցեին, ընտրեցին նախագահ, 9 օր հետո այդ նախագահ ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարման մասին հրամանագիրը։ Ու սա այն է, ինչը մնալու է պատմության բոլոր դասագրքերում, բոլոր ժամանակներում։ Ու սրանից հետ կանգնել, սա մերժել, սա ինչ-որ կերպ փորձել փոխել, ուզում եք 40 հատ լրատվական պահեք, 50 հատ հոդված գրեք օրեկան, փորձեք այդ բոլոր հնարավոր մեղքերը մեր վրա բարդեք, չի ստացվելու։ Կա պարզ ճշմարտություն, մեզ ատող, մեզ դավաճան համարող մարդիկ հանեցին իշխանությունից մի մարդու, որին անվանում էին մեր սատելիտ, իրա տեղը իրան ձեռքով ընտրեցին մի մարդու, ով 9 օր հետո ստորագրեց համապատասխան փաստաթուղթ։ Այս է իրականություն, ձեր լրատվականերն մի ցնցունցապ մթունեցին այդ փաստը, որ իշխանությունը անդեղ փոխվել, ասում էին հերթը Հայաստանին երբ կհասնի։ Հիմա հասկանալի է, թե ինչ նկատի ունեին հարցնելով, թե հերթը Հայաստանին երբ կհասնի։ Ակնհայտորեն նման մի լուծարման փաստաթուղթ էլ Հայաստանի համար են ակնկալում, սպասում, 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 ու տենց սպասելով էլ բոլորը գնալու են հանդերձյալ աշխարհ, ես ձեզ դրանով վստահեցնում եմ։ Բայց մի կարևոր բան կա, պարոն Օհանյան, մի կարևոր բան կա, պարոն Օհանյան, շատ կարևոր բան։ Ես երբ որ երեք էստեղից ասում եմ, որ չհամարձակվեն ձեր խմբակցության պատգամավորները, ձեր ուժի ներկայացուցիչները, մտածեն, որ հին ժամանակները եկել են, դա ես միանգամայն լուրջ էի ասում, ու ես սա կրկնում եմ, էլի եմ կրկնում ու շատ եմ կրկնելու, ոչ մի պարագայում չմտածեք, թե կարող է հին ժամանակները ինչ-որ մի պահի վերադառնալ, չեն վերադառնալու այդ ժամանակները, պարոն Օհանյան, չեն վերադառնալու թիկնապահների լրագրողներին ծեծելու ժամանակները, քաղաքացիներին ծեծելու ժամանակները, զուգահեռներում սպանելու ժամանակները, այդ ժամանակները երբեք չեն վերադառնալու, երբեք չեն վերադառնալու այդ ժամանակները, պարոն Օհանյան, դե դուք չեք ունեցել, դե տեսեք, դուք խմբակցության ղեկավար եք, չունեք թիկնապահ, բայց ձեր խմբակցության անդամները ունեն թիկնապահ, այսպիսի անարդար կյանք։